ոնց պետք է մենք սովորենք, կրթությունը ինչպիսին պետք է լինի, հենց հիմա, որտեղ հիմա շատ հետաքրքիր ունիկալ դարաշրջան ենք ապրում ժողովուրդ։ Իսկապես, ասենք ունիկալության տեսանկյունից եւ մարդկության պատմության մեջ յուրահատուկ ինչ որ ժամանակաշրջան ենք ապրում, դրա մասին առանձին մի հատ առանձին դասախոսություն կարելի է, թե մենք вообще որտեղ ենք հիմա ապրում, ինչա տեղի ունեն աշխարհում։ Ու դա իհարկե չի կարա չարտահայտվի կրթական ոլորտում եւս, այսինքն այդ մեծ փոփոխությունները, մեծ մարտահրավերները որ կան, բնականաբար կրթական համակարգը առանցքում է, միշտ տեղա լինելու, հա։ Դրա համար մենք միշտ պետքա փորձենք հասկանանք, որտեղ է հիմիկվա հարցը։ Ու դրա հետ կապված մենք նաև պետք է հասկանանք, թե որտեղ է ժամանակի մեջ եւ որտեղ է տարածության մեջ։ Ժամանակի մեջ հենց հիմա, իսկ տարածության մեջ ոչ միայն Հայաստանում, որտեղ մենք շատ հաճախ երբ որ մտածում ենք կրթական համակարգի մասին, մենք այնց իլյուզիաներ ունենք, որ տիպը ասենք Z-ը ասենք Ստենֆորդում կամ Քեմբրիջում կամ Օքսֆորդում կամ այսին որտեղ, այսինքն ասես մի հատ sense կրուտոյի շատ հետաքի բան է, իսկ մեր մոտ Հայաստանում sense շո վիճակն է, հա։ Հավաստիացնում ձեզ, որ որոշ չափով դա ճիշտ է, որոշ չափով մենք ապրում ենք գյուղում, այսինքն բան, որոշ process-ների առումով մենք բավականին տենց տխուր վիճակում ենք։ Գյուղը իհարկե շատ լավ հավես տեղ է, ես ինքս էլ եմ գյուղ տեղափոխվելու ապրել, բայց համենայն դեպս պետք է մենք ընդունենք, որ ինչ որ բաներ, ասենք, այնտեղ կան, այստեղ չկան, ու մենք այդ տեղում ենք, այսինքն մենք այն տեղում ենք ապրում, որտեղ որ ցավոք բավականին վատ է որոշ հարցերի լուծման տարբերակը դրած։ Ու երկրորդ բանը հակիրճ ներածական է ստեղ դրած սլայդի վրա։ Մենք մենակ հակիրճ կարող ենք խոսենք, որտեղ այնքան կոմպլեքս է իրավիճակը, որ մենք հակիրճից ենքում չենք կարող անենք։ Եթե դաժե մեծ դասընթաց կազմակերպենք 7 օրանոց, մեկը էլի հակիրճ առնելու։ Մենք տարիների, տասնամյակների խնդիր ունենք այս ոլորտում լուծելու, ու ես մեծ հույսեր ունեմ, նաև այդ որ ասիկ մոտիվացիան ինչ է, մոտիվացիան այն է, որ ձեզանից ինչ որ մեկը վաղ մեսօր գալու է, ասի արեք, այն որ ասում էր, այդ հարցի հետ կապված ես ուզում եմ ինչ որ բան լուծեմ, եկեք իր հետ լուծենք։ Այդ իմ երկրորդ մոտիվացիան է, որ ինչ որ համախոհներ գտնեմ, որոնք որ կգան ու մեր հետ այդ հարցով կզբաղվեն։ Լավ։ Առաջին սլայդը, օֆիցիալ առաջին սլայդը, դա պրոբլեմատիզացիայի սլայդն է։ Այսինքն ես հիմա պետք է պրոբլեմ սարքեմ ձեր համար։ Բայց ինչի համար մարդիկ առանց այդ լիքը պրոբլեմներ կա, ասենց մենակ նորություններ միացնում ես, տեսնում ես ինչքան պրոբլեմներ կա, այսինքն ինչի ես դու մարդկանց համար սարքում լրացուցիչ պրոբլեմներ։ Մարդիկ առանց այդ լիքը պրոբլեմներ ունեն։ Բայց ցավոք, մենք չենք կարող խոսել կրթական համակարգի մասին, եթե դուք չհասկանաք, թե ինչ պրոբլեմների մեջ ենք մենք։ Այսինքն մենք մինչև չհասկանանք, թե ինչ խնդրահարույց հարցեր կան կրթական համակարգում, մենք չենք կարողանա խոսել բավարար մոտիվացիա ունենալ ձեր կողմից։ Գիտեք ոնց, մարդիկ կա, որ շատ հազվագյուտ մարդիկ կան, շատ հազվագյուտ մարդիկ կան, որոնք որ ինչ որ ճիշտ բաներ անում են, պրոստը որովհետև դա ճիշտ է, հա, ու իրանց պետք չի որ պրոբլեմ լինի, որ ասենք, այս պրոբլեմի մեջ ենք, եկեք մի բան անենք։ Մեծ մասը մարդկանց, ցավոք, իրանք պետք է հասկանան, որ իրանք պրոբլեմ ունեն, որտեղից շարժվեն։ Դրա համար այս պրոբլեմատիզացիան ցավոք մենք ստիպված ենք անել։ Մենք պետք է պրոբլեմատիզացնենք այդ իրավիճակը։ Հեսա մի քիչ պրոբլեմների մասին կխոսենք, բայց ես հիմա ասում եմ պրոբլեմատիզացիայի անհրաժեշտության մասին։ Ինչի համար եմ սա ասում։ Մեր զարգացման, իսկ սովորելը զարգացման մասին է, չէ՞, զարգացման հիմնական պրոբլեմը, հիմնական խոչընդոտը դա կոմֆորտն է։ Ու իդեպ կոմֆորտը կարող լինի շատ վատ կոմֆորտ։ Այսինքն մարդը կարող է շատ վատ պայմաններում ապրի, ահավոր պայմաններում, ասես որ նայում ես, ասում ես, վախ, this ինչ ծանր պայմաններում է։ Բայց այդ պայմանները կարող է իր համար որոշակի կոմֆորտի զոնա լինեն։ Ինքը նույնիսկ եթե իրան տանում ես ավելի լավ պայմանների մեջ, ինքը ասում է, չէ, ինձ հետ տարեք իմ վատ պայմանների մեջ։ Այսինքն այդ պայմաններն են, որին որ դու հարմարվել ես։ Իսկ զարգացումը աճը միշտ ուզում է, որ մենք դուրս գանք այդ կոմֆորտից։ Իսկ դուրս գալու ճանապարհներից մեկը, եթե խնդրեմ չկա, այդ խնդրեմը ստեղծելն է։ Այսինքն մենք պետքա պրոբլեմատիզացնենք, մենք պետքա հարցեր տանք։ Երկրորդ բանը, որ կա այս սլայդի վրա, դա հարցերն է։ Եթե մենք հարց չունենք, մենք դժբախտ մարդիկ ենք։ Լիքը մարդիկ կան այս աշխարհում, որ հարցում ես, ասում ես, լավ, եկել է, ասենք, ենթադրենք ոսկե ձկնիկ եկել է, ու ասենք քո ցանկությունները կարող կատարի։ Ասում ես, ինչ։ Ոչ ունի, ցանկություններ չեն գալիս, ասենք մաքսիմում ես տանջվելով բան, մեկ էլ ասում է միջ համադան փող։ Կրուտոյ ցանկություն ասաց էլի։ Այդ հարցերն են, որ մեզ դարձնում են մարդ սովորող, հա։
ու ես դրա համար էլի շատ ֆունդամենտալ գնահատում եմ բոլոր տեսակի հարցերը կռիսական ոչ կռիսական լավ վատ բարի չար եւ այլն կարևոր չի հա որևէ հարցեր հա մարդ երբ որ հարցերով է գալիս արդեն մի բան կարաս անես մի բան շարժվում է տեղից այսինքն մի քիչ ինքը իր կոմֆորտից դուրս է եկել հա դրա համար մեծ խնդրանք ձեզ եթե ինչ-որ ընթացքում հարցեր կլինեն անպայման հարցերին տվեք որտեղ այդ հարցերը ավելի լավ է մենք մի հատ սլայդ անենք բայց ձեր հարցերին պատասխանենք քան թե 10 հատ սլայդ անենք ու քիչ հարցեր ունենանք հա ես ռեալ եմ ասում էլի այսինքն ես լիքը ժամանակ եմ չարչավել եմ այս պրեզենտացիան սարքել եմ այսօր ճիշտ ասած ձեր համար բայց այդ ավելի պակաս կարևոր է քան թե այն որ մենք կարողանանք ձեր իսկականից ձեր հարցերին պատասխանել ու մի բան էլ խնդրեմ ուշադրություն դարձրեք ձեր հարցերին ոչ թե այն հարցերին, որ ճիշտ է այդ հարցերը տալ, որ այսպիսի միջոցառումների ժամանակ այսպիսի հարցեր պետք է տալ, կամ ճիշտ կլինի այսպիսի հարցեր տալ, այսպիսի հարցեր տալ ճիշտ չի լինի, չէ, դրանց մասին չի խոսքը։ Այն հարցեր, որ ձեզ անձամբ ձեզ հետաքրքրում են ու հուզում են։ Ու կրթությունը իմ կարծիքով այդ տենց պետք է լինի։ Կրթությունը պետք է իսկապես մարդկանց համար հարց լուծի, խնդրեմ։ Հարցեր թե Չէ, բարև ձեզ ուղղակի։ Բարի օր։ Կրթություն պետք է մարդկանց ռեալ հարցեր լուծի, ռեալ, որ մարդը իսկապես այս հարցը ունի, գալիս է մոտ հարցին լուծում է տալիս։ Դրա համար օրինակ մենք ինչ որ ասում են, ասենք կրթական համակարգը վատ վիճակում է, մի մասը դրա։ Մեր տրեյնինգն է, ասենք մարդիկ գալիս են, ասենք ինչ որ հարցի լուծում են ստանում, ուրախ գնում են, էլի են գալիս, ասում են ուզում են տրեյնինգից, հա, որտեղ մենք փորձում ենք հարց լուծենք։ Իսկ եթե հարց չի լուծում, ասում ես գնա սինուս տանգես, կոտանգեսը սովորի, հետո քեզ ինչ-որ բայ պետք է գալու պրինցիպը։ Ենթադրում որ այո մաթեմատիկական մտածելակերպը բան համակարգային ինչ-որ բանի համար մարդն պետք են, այո, պետք է, հա։ Բայց ասենք ես օրինակ հավաստիացնում եմ ձեզ, ասենք օրինակ ինձ ամբողջ կյանքում ես 46 տարեկան եմ, այսինքն տանգեսն ու կոտանգեսը մենակ այս տրեյնինգների ժամանակ են պետք գայս որպես օրինակ։ Չպետք չի եկել, կարող է ինչ-որ բայ պետք գա։ Օրինակ երեխես կարող գա, ասի պապա այսօր տանգես կոտանգեսը ինձ էլ է հերթացել, մի հատ կօգնես այդ հարցը լուծեմ։ Ես էլ ասեմ, հա, Բալիկ ջան, կարամ այդ հարցով օգնեմ, կամ էլ ասեմ, չէ, sorry, չեմ հիշում կակտը, հենց որ չեմ օգնի քեզ այդ հարցում, այսինքն թե կավա պետք է։ Այսինքն ռեալ պետք է հասնենք, պետք է թե պետք չի։ Դրա համար մեզ պետք է ռեալ հարցեր։ Ու այդ ռեալ հարցեր ունենալու խնդրեմը ձևավորելու, լավ չունեմ, բայց ձևավորեմ, հա, մեկ ծննդաբերեմ այդ հարցը, հա, այսինքն մեկ ստեղծեմ այդ հարցը։ Ոնց եմ անել, որ ես բայց ներեք որ ընդհատում եմ մի բան ասեմ, օրինակ որ այդ տանգես կոտանգեսների բանի պահորնակ բերեցիք, Ինչ կլիներ։ կոնկրետ մաթեմատիկայում Արա դետնի էլի այդ վեշի։ Ալվարդ ջան, խնդրում եմ միկրոֆոնը անջատեք, հա։ Մերսի։ Շարունակեմ։ Ուրեմն տանգես կոտանգեսների օրինակը որ բերում եք, հիմնականում մաթեմատիկան որ ինչ որ օրենքներ է սովորեցնում, ոչ թե կոնկրետ այդ օրենքների նույնատիպ օգտագործումն է ակնկալում կյանքում, այլ այդ օրենքները ինչ տրամաբանությամբ որ մշակվել են կամ ինչ տրամաբանությամբ որ մենք դա օգտագործում ենք մաթեմատիկական վարժություններ լուծելիս, հենց այդ պրինցիպն ենք մենք օգտագործում կյանքում որևէ հարցում։ Օրինակ եթե մենք օգտագործում ենք, չգիտեմ, Պյութագորաս թեորեմի եռանկյունների համար, կարող է կյանքում ինչ որտեղ այդ նույն տրամաբանությամբ, ասենք հողատարածքների վրա ինչ որ բան անենք կամ եւ այլն։ Այսինքն ոչ թե կոնկրետ հենց տվյալ օրենքն է պետք, հենց այդ է պետք, այլ դրա տրամաբանական ողնաշարը։ Այո։ Այո, ես դրա համար ասացի, մաթեմատիկական տրամաբանությունը զարգացում, բայց հավաստիացում եմ ձեզ, այդ մաթեմատիկական տրամաբանությունը զարգացնելը կամ ասենք ընդհանրապես համակարգային մտածելակերպը զարգացնելը, դա է մեր խնդիրը։ Դրա համար այդքան մաթեմատիկա, այդքան ֆիզիկա, այդքան քիմիա, այդքան պետք չի ռեալ։ Դա ավելցուկային է։ Այսինքն ես համաձայն եմ, պետք է, մեզ պետք է ունիվերսալ գիտելիքների պաշար ունենալ։ Ես որևէ ձևի դա չեմ վիճարկում։ Բայց մեզ պետք է հասկանալ ինչի համար է պետք ու դրանից ինչքան է պետք։ Այդտեղ բալանսի մի քիչ դիսբալանսի խնդիր կա։ Լավ, ինչևէ։ Այսինքն եթե մենք հարց ունենք, շատ լավ է, դա հարցերը պետք է կարողանանք տալ։ Եթե հարց չունենք, մենք պետք է սովորենք այդ հարցերը ձևակերպել, ձևավորել, ծնել այդ հարցը, առաջացնել այդ հարցը, պրոբլեմ սարքել մեր անպրոբլեմ տեղերում, հա։ Ու այդ ժամանակ, երբ այդ ռեալ հարցերը ձեր մեջ կծնվեն, կգա մոտիվացիա նաև այդ հարցերին լուծում տալու։ Դրա համար այս պրոբլեմատիզացիան ինչքան դա տխուր բան է, բայց պետք է անենք։ Ինչի համար ենք մենք ընդհանրապես սովորում։ Այսինքն ինչի համար էլի։ Այս իրականում այս ավելի դաժան է, քան թե տանգենս կոտանգենսի հարցը էլի, այսինքն вообще պետք է սովորել թե չէ։
Մենք օրինակի համար կրթական համակարգը вообще պետքա թե չէ։ Այս կա տարօրինակ հարցն չի, ասենք ասենք բխում չի ցնդել տղա ջան, ոնց կրթական համակարգը պետքա թե չէ։ Բայց մենք պետքա հասկանանք։ Իսկ ու հասկանալու համար մենք պետքա 4 հարցեր տանք։ Մի քիչ ռադիկալ դաժե հարցեր պետքա տանք։ Լավ, ինչ կլիներ, եթե вообще ոչ մի կրթական համակարգ չլիներ։ Այսինքն մարդիկ դպրոց չգնային, բուխ չգնային եւ այլն։ Ինչ կլիներ։ Այ հենց հիմա, ոչ թե 3 առաջի օրը, ոչ թե նախնավը հիմա, ասենք վաղը որոշում կայացի որ սաղ փակվում է կրթական համակարգը։ Ես հիմա միտումնավոր սրում եմ հարցը, հասկանալի է, չէ՞, չեմ ուզում որ կրթական համակարգը փակվի, հա։ Բայց ասենք մենք պետքա մենտալ էքսպերիմենտներ տանք, մենք պետքա 4 հարցեր տանք, մենք պետքա ինչ որտեղ ռադիկալ դաժե հարցեր տանք, որ կարողանանք արմատները հասնենք։ Լավ, ինչի համար է պետք կրթությունը, ինչի համար է պետք սովորել ընդհանուր առմամբ։ Ու լիքը տենց մտքեր կան, տիպը սովորել է նա համար է, որ մենք պատրաստվենք կյանք մուտք գործելու։ Այսինքն սովորելը կրթության ինստիտուտը մեզ պատրաստում է կյանք մուտք գործելու։ Ենթադրվում է պրինցիպը փաստորեն, որ ասենք է 15-20 տարի մենք կյանքում չենք, էլի, այսինքն կյանքը դրանից հետո է սկսելու։ Բայց կարող է մարդու միակ կյանքն է, որ ինքը ունի 1000 նեղություն են օրինակից համար, բայց ասենք ես մարդ եմ եղել, ասենք մենք ընկերներից, ասենք շատ տարիներ առաջ, ասենք 20 տարեկանում այդ մարդը գնաց այս աշխարհից, ու այդքանն է իր ունեցած, այսինքն շո ինքը կյանք չմտավ տենց էլ։ Ոչ, այդ 15 տարին, 20 տարին, ինչքան որ այ է, հա, դա կյանքի մասն է։ Ու այդ թեզը, որ կրթությունը նախապատրաստում է կյանքի համար, դա ապուշ սխալ թեզ է։ Մենք պետք է այդ թեզերի դեմ մի քիչ փորձենք մի բան անենք։ Այսինքն դա կյանքի մաս է, ու շատ կարևոր է այդ կյանքի մասը մարդիկ անցնեն տրամաբանված, կարևոր, ճիշտ երջանիկ։ Մյուսը ասում են, որ սովորելը օրինակ լիքը մարդիկ ինչ-որ գրեհ կանում են պրինցիպը, ասում են սովորելը կրթական համակարգ նրա համար է, որ երեխեքին միտեղ բրախեն, որ մաման պապան կանան գործի գնան։ Մենք հասկանում ենք պրինցիպը, որ տիպը շատ բան չի տալիս բանը, բայց դե պապա մաման գործի պիտի գնա, երեխան մի բան պետք է լինի պրինցիպը։ Եկեք կրթական համակարգին տանք ու թող դրանց մի բանով զբաղվեն, հələ մի բան եք սովորեն ավելի լավ։ Բայց էլի պետք է մեզ հարց տանք, արժի այդքան, եթե դա է խնդիրը, այսինքն երեխեքին զբաղացնելն է խնդիրը, արժի մենք այդքան ռեսուրս ծախսենք դրով, թե կարելի ավելի հետաքրքիր ձևի այդ ամեն ինչը կազմակերպել, ավելի հավես կազմակերպել ու լուծել այդ խնդիրը եւս։ Այո, խնդիրը պետք է լուծենք, իհարկե պետք է լուծենք։ Դալշը մենք պետք է սովորենք, որ գործ ունենանք։ Այսինքն կրթական համակարգը մեզ պատրաստում է աշխատաշուկայի համար։ Բայց քանի որ տոկոսա մարդկանց ու իրենց մասնագիտությամբ կարողանան գործ գտնել։ Շատ փոքր։ Այսինքն փաստացի բոլորն էլ գիտեն, որ ասենք կրթական համակարգը չի պատրաստում գործ ստանալու համար։ Դու գնում ես սովորում ես, հետո դառնում ես, ասենք բան, 2 հատ բարձրագույն կրթություններով տաքսիստ։ Վատ օրինակ եմ բերում, մեկ-ուղղակի ասենք կարող ավելի լավ տարբերակներ լինեն։ Շատ հազվադեպ է լինում, որ մարդիկ իրենց մասնագիտությամբ աշխատեն։ Այսինքն աշխատանքի համար չի պատրաստում։ Լավ, բայց ինչի համար է պատրաստում։ Լավ, ասում են, օրինակ ես ինքս, իմ աղջիկը Սլավոնական համասամերսորում, ասացի լավ, դե ժամանակ եկել է, թող գնա միտեղ ընդունվի, կապ չունի, ես էլ իլյուզիաներ չունեի ֆորմալ-կրթական համակարգի հետ կապված, բայց ասում էի, թող գնա կշփվի, ինգերներ կստեղծի, շրջապատ կունենա, բան եւ այլն, այսինքն սոցիալիզացիայի խնդիրներ թող լուծի։ Բայց արդյոք լավն է այն սոցիալիզացիան, որ տեղի ունենում կրթական համակարգում, դպրոցում, բուհում, այսինքն սոցիալիզացիայի որակը, համը լավն է, այսինքն լավ են երեխեքը սոցիալիզացում իր հետ, մենք լավ ենք իր հետ շփվում կրթական, թե չէ, լավ զարգացում է, լավ ունակություն է զարգանում, թե մի բան կարող դեգրադացի փակ երեխան, հա, այսինքն սոցիալիզացիայի խնդիրը, արդյոք ինքը լավ լուծում է այդ խնդիրը։ Եթե դա խնդիրը ուրեմն մեզ պետք է անենք, որ մարդիկ օրինակ ինչ որ հետաքրքիր ցանցեր կազմեն, իր հետ շփվեն, իր հետ պրոյեկտներ անեն, իր հետ ընկերանան, ես ինչ այն ամուսնանան, միգուցե ասենք դիքը մարդկանց նպատակերով գնան կրթական համակարգ ամուսնանան, այդպես նպատակեր կա տա օրինակ, բայց տենց է դառնում պրինցիպը։ Այսինքն եթե դա խնդիր, եկեք այդ խնդիրը լուծենք ու համակարգը նես դնենք, որ այդ խնդիրը լուծի։ Եվ վերջիվերջո ասում եմ, որ կրթական համակարգը նրա համար է, որ մեր մշակութային գենը փոխանցվի հաջորդ սերունդներին։ Այսինքն որ մեր ժառանգությունը սերնդից սերունդ փոխանցվի, չընդհատվի այդ շղթան։ Բայց արդյոք մենք գիտենք, թե ինչ մշակույթ ենք ուզում փոխանցենք։ Արդյոք մենք գիտենք դա լավ փոխանցում է, թե չէ։ Արդյոք որակել է դա, թե չէ։ Արդյոք մենք այնանք որ փոխանցում են դրան տիրապետում են, թե չէ։ Այսինքն ինչի համար են այս հարցերը, ժողովուրդ։ Որպեսզի մենք հասկանանք սովորելը ինչի համար է, կրթական համակարգը ինչի համար է, մենք պետք է հասկանանք, թե ինչ ենք ուզում իրանից։ Այսինքն այդ ինստիտուտից մենք ինչ ենք ուզում։ Մինչև բարձ չեն թե ինչ ենք ուզում, մենք չենք կարող ասենք թե ինչպես դա պետք է կազմակերպել։
Մինչև հիմա այն թեզերը որ կան, ըստ որոնց տիպը կրթական համակարգը դրա համար է։ Դրանից հարցը չի լուծում կրթական համակարգը։ Այդ չի լում, լավ, բա ինչն է։ Կարող է դրանք են, բայց ուրիշ ձևի պետք է լուծել։ Կարող է դրանք չեն ուրիշ բան է, չգիտեմ։ Օրինակի համար հիմա տենց թինեյջեր միլիոնատերների ֆենոմենը կա աշխարհում, որ ասենք մարդիկ 12-13 տարեկանում բիզնես են դնում, միլիոններ են աշխատում։ Որը ոչ առանձնապես մի կրթություն էլ չունեն բայում, բայց ասենք դա հերիքում է իրենց ունեցած, որ կարողանան բիզնեսում լուրջ հաջողություններ հասնել։ Այսինքն փաստացի, ասենք օրինակ բիզնես դնելու համար կարող է այդ կրթական համակարգի մեծ մասը պետք չի վաբշե։ Էլ չեմ իհարկե օրինակի այդ մարդը կարող բիզնես դնի միլիոնատեր դառնա, բայց ասենք բարոյական տեսանկյունից կամ ասենք իր զարգացման տեսանկյունից կամ կոմունիկացիայի տեսանկյունից մի հատ չի վաղալն է պրինցիպը։ Այսինքն այդ առումով կրթական համակարգը մի բան պետք է անա իր հետ, որ ինքը տենց չլներ, հա։ Բայց ոնց է դա պետք լինում է թե չէ։ Կարող է ավելի վատ լինի, այսինքն կարող է ինքը որ կրթված լիներ ավելի չի վաղներ օրինակ եմ։ Կարող է, այլ չէ, չգիտեմ։ Այսինքն հարցեր են, որոնք որ պետք է մեզ ձևավորեն, հա, հարցեր, որոնց շուրջ մենք պետք է հավաքենք մեր կրթական համակարգը։ Մյուս խնդրեմը։ Առաջին խնդրեմը այդ է, այսինքն որ պարզ չի, թե կրթական համակարգի հիմնական խնդիրը որն է։ Եթե ինչ-որ մեկը կարծում է պարզ է, խնդրում վիճեկի հետ, ես բացարձակապես դեմ չեմ, այսինքն կարող է ինչ-որ մարդ կարծում է, որ այո, մեր կրթական համակարգի ֆունկցիան շատ պարզ է, ու այդ կրթական համակարգը դա լուծում է։ Ես կարծում եմ, որ ոչ, պարզ չի, եւ կարծում եմ, որ լավ չի լուծում։ Ինչևէ, երկրորդ խնդրեմը այն է, որ այն կրթական համակարգը, որ մենք ունենք, ֆորմալը մասնավորապես, ինքը հիմնված է մի հատ հին վիճակի վրա, երբ որ ինչ-որ մարդիկ կային, որոնք որ ունեն գիտելիք, ու ինչ-որ լիքը մարդիկ կա, որ չունեն գիտելիք, ասենք Եգիպտոսում քրմերը գիտելիք ունեին, ստրուկները մնացածը ժողովուրդը չունեն գիտելիք։ Ասենք հետո Եվրոպայում նույնիսկ վերածննդի այդ սկզբի մասերում, ասենք եկեղեցին, ասենք ուներ դպրոցներ, գիտելիք ուներ, բայց մնացածները չունեին, հա, ասենք։ Հետո ինչ որ ակադեմիաները ունեին, ակադեմիկոսներ ունեին, մյուսները չունեին։ Այսինքն մեծ մասը մարդկանց չուներ գիտելիք, մի հատ փոքր մաս ուներ գիտելիք։ Ու ասենք այդ համակարգը ձևավորված էր դրա հիման վրա, որ ասենք մենք կգանք ձեր մոտ եւ դուք մեզ կտաք գիտելիք։ Բայց այդ փոխվել է հիմա։ Դες բան չկա հիմա։ Հիմա գիտելիքը հասանելի է լյուբոյ մարդու համար։ Մի քլիկի հեռավորության վրա է գտնում գիտելիք։ Ուրիշ հարց է, հետո դրա իմաստություն դառնալու հարցերը կամ բան դրան չեմ ուզում խորանամ, ասենք ինֆորմացիա, գիտելիք, իմաստություն, դրանք տարբեր բաներ են, հա։ Տեղեկատվությունն է, որ շատ հասանելի է, բայց ժամանակին սա սիստեման դրած էր նրա իման վրա, որ տեղեկատվությունը ինչ որ մարդիկ ունեն, մնացած այդ ինֆորմացիան չունեն։ Մենք գնում ենք, խնդրում ենք, ասում խնդրում եմ ինձ կտակ մի քիչ տեղեկատվություն մաթեմատիկայի մասին, լավ էլի, ու կամ տալիս են, կամ էլ չէին տալիս, հա։ Հիմա տենց չի։ Ու բայց համակարգը կրեք այս բառիս համար, բայց վիդա բռնում, որ դա տենց է։ Այսինքն ոնց որ թե հələ տենց է, բայց տենց չի։ Տենց չի, ասենք, շատ հիմա ես միլիոն բան, ասենք, իմ կյանքում, ասենք, լիքը բաներ կա, որ ես հստակ գիտեմ, որ ասենք, այդ հարցը երբ որ ես չեմ կարող լուծեմ, ես պետք է դիմեմ իմ աղջկան ու ինքը ինձ կսովորացնի դա ոնց պետք է անել։ Դա սերունդների տեսանկյունից տենց չի, որ հիմա ասենք մեծ սերունդը, մենակ մեծ սերունդը փոքրին սովորացնելու բան։ Հիմա լիքը բաներ կա, որ այո, տենց է, մեծ սերունդը փոքրին սովորացնելու բան, լիքը բաներ կա, փոքր սերունդը մեծին սովորացնելու բան։ Դաժե ասենք սերունդների տեսանկյունից, տարիքի տեսանկյունից այդ հարցը խառնվել է իրար։ Էլ չեմ ասում, որ ասենք հսկայական տվյալների բազաներ, ամբողջ ինֆորմացիոն ցանցեր, սա ինֆորմացիան հասանելի է։ Մարդիկ ասենք, եթե խելքներ, նորմալ ձեռները բան ուղեղներ նորմալ աշխատում, կարող մտեն այդ ամեն ինչը տեսնեն։ Այսինքն, այդ գիտելիքի մոնոպոլիայի վրա հիմնված համակարգը աբսուրդ է, իմաստ չունի։ Այդ տեսանկյունից էլ կրթական համակարգը լուրջ փոփոխություններ է ենթարկում։ Մի հատ օրինակ կա, ու որ ցույց է տալիս, թե ինչքան մենք կարանք, հա, այսինքն ինչքան է մեր կարողությունները, ինչքան են մեր ունակությունները։ Մի հատ լվերի պատմություն կա, լում գիտեք, չէ՞, ինչ ասես, մի հատ փոքր կենթասը, պոն թռնում ասես, լավ թռնում է, շատ բարձր, հա, չեմպիոններից մեկն է աշխարհի թռնելու բարձրություն ու երկարություն, լավ թռնելու ունակություններ ունի։ Ու տես մի հատ էքսպերիմենտ կա լվերի վրա դրած, բանկայի մեջ են դնում լվերին ու բան են անում, վերևից ապակով փակում են բանկան, ու այս լվերը թռնում են, իրենք չեն տեսնում, այդ ապակին, դղ գլուխ խփում են այդ ապակին, ընկնում են ներքև։ Էլի են թռնում, դղ խփում են կռիչկային, ընկնում են ներքև, դղ խփում են, ընկնում են ներքև, ինչ որ ժամանակ հետո ջոգում են, որ այնտեղ մի բան նես չի, այդքան բարձր պետք չի թռնել, որովհետև ամենակ որ թռնում են, գլուխը ցավում է, պրինցիպ, ասում են ավելի ցածր թռնել։ Որ ժամանակն էս ցածր թռնում են, հետո կռիչկին բացում են, եւ լվերի մեծամասնությունը այլևս այդ կռիչքից դուրս չի գալիս։
որովհետև իրանք սովորել են ցածր թռնել։ Արդեն փակ չի կռիշկան, արդեն կռիշկան տեղում չի, արդեն բաց է, իրանք դրա քառապատիկ կարան թռնեն, իրանք ունակությունը այդքան հերիքում են, բայց իրանք սովորել են, որ այնտեղ մի բան կա, իրանք խանգարող ու իրանք թռնում են ցածր։ Ու սա տխուր շատ օրինակ է իրական։ Շատ հաճախ մեզ սովորացնում են, որ մենք չենք կարա, որ դուք ոչ մի բան մեկա չեք կարա փոխեք, մի գնացեք, մի մասնակցեք, ասենք ընտրությունների։ Դուք ոչ մի բան չեք կարա փոխեք։ Դուք բիզնեսի մեջ առանց փողի, մենակ այն մարդիկ, ովքեր լուրջ պապան, մաման, չգիտեմ, հորողբերը լավ փողեր ունեն, իրանք կարան։ Դու բիզնես մտնես, ինչ դու 2 կոպեկ ունես, ոնց ես ինվեստիցիան բիզնես հիմնադրելու։ Ու մեր ծանոթները, բարեկամները, ընկերները շատ հաճախ այդ տեսանկյունից դառնում են մեր թշնամիները, կարելի ասել, որովհետև դուք եւի նկատած կլինեք, հա, որ երբ որ մարդկանց ասում ես, օրինակ, ես բան եմ ուզում անեմ, այդ մարդիկ լիքը ժամանակ էներգիա կծախսեն, որ ձեզ համարեն, որ դա չլնող բան է։ Բայց ասես այդ ժամանակ էներգիան, որ ասենք շաբաթական 6 ժամ պատրաստես տրամադրես, որ ինձ համոզես, որ դա չլնող բան է։ Գոնե մի ժամ դրանից կտրամադրես, որ ինձ օգնես, որ դա ելնի։ Չէ, դա չեն անի։ Բայց կհամոզեն, որ դու չես կարա, դա չլնող բան է, դա ինչի չի լինի, ինչ խնդիրներ կա, ինչ վտանգներ կա, լիքը տես բաներ։ Ու այդ տեսանկյունից այդ մարդիկ այդ ապակու դերն են կատարում մեր համար։ Մենք պետք է հասկանանք, որ մեր կարողությունները կապ չունի, հիմա մասնակցում եք ամենատարբեր տարիքի մարդիկ, հա, այսինքն կապ չունի տարիքը բացարձակապես։ Մեկ էլ ասենք մարդիկա դե արդեն իմ տարիքը անցել է, ես չեմ կա, դες բան չկա։ Նույն Եվրոպայում նայում ենք, ասենք այդ մարդկանց կյանքը սկսում եք զետա, ասենք 60 տարեկանի, 50 տարեկանի կողմը, որ թոշակ են, նոր ասենք երկրորդ իրենց շնչառությունն է բացում, կյանքում նոր բան են բացահայտում, ինչ ամուսնանում են, ես ինչ չեն անում բան։ Այսինքն տարօրինակ է, էլի, այսինքն տեղեր կա, որ տեղ տենց չի։ Եթե ինչ որ տեղ կա, որ տենց չի, ուրեմն մեր մոտ է կարող տենց չլինի։ Այսինքն տարիքը կապ չունի, այդ մարդկանց ասածները կապ չունեն, մեր կարողությունը, հա, այսինքն կրթական համակարգը, մեր կրթությունը պետք է այնպեսին լինի, որ մեզ թույլ տա դուրս թռնել, հա, այդ ոնց է վերջին նկարի վրա այդ պրեզենտացիայի կան լվեր, որ դաժե այդքանից հետո թռնում են, մնացածները թռվռում են տենց փոճուր, ինքը թռնում է դուրս է գալիս ու գնում է, հա։ Ու այդ հնարավորություն կա, պետք է օգտագործենք այդ հնարավորությունը։ Մյուս լուրջ խնդրեմը կրթական համակարգի հետ կապված դա սխալների հետ, վատ սխալ աշխատանքն է սխալների հետ։ Մեզ անընդհատ սովորացնում են մենք պետք է չսխալվենք։ Ու դա պրինցիպի անհնար է։ Այսինքն դաժե այն մարդը, որ ոչ մի բան չի անում, դաժե այդ մարդը կարող սխալվի, հա։ Մենք պետք է սովորենք սխալների հետ ուրիշ ձևի աշխատել։ Այսօր նկարած է սլայդի վրա, ասենք այդ կարմիր գրիչով սա սխալները նշելը, անկյուն կանգնացնելը, այդ դու վատ բան ես ալ գնա անկյուն նստի, հա։ Այդ սխալները պատժելու համակարգը ինքը պրոբլեմատիկ է, որտեղ մարդկանց սովորացում է շատ զգուշավոր լինել, այն լվերի պատմության մյուս սերիան է։ Այսինքն մարդիկ չեն գնում ինչ որ նոր բաների, չեն գնում ինչ որ մարտահրավերների, որովհետև գիտեն, որ դա եթե իրանք հանգած մի բան ոտներ սոտ տվեց ընկան, դրա համար իրանք պատժվելու են։ Այսինքն մեր կրթական համակարգի ամենակարևոր խնդիրներից մեկը դա այդ սխալների չխրախուսելն է եւ սխալների պատժելն է եւ մարդկանց իլյուզիա ստեղծել, որ դուք ինչ որ вообще ինչ որ պահ կարող ալնեք, որ դուք անսխալական եք։ Ոչ մեկն էլ չի կարող անսխալական լինել։ Մենք սխալներից ավելի շատ ենք սովորում, քան թե շատ ճիշտ հանգիստ վիճակներից, հա, այսինքն օրինակ ուշադրություն եմ դարձել, ես իմ կյանքի ամենաշատ բաները սովորել եմ կակրս ծանր իրավիճակում, ես որ հանգիստ խարխանցում, դա վելի կոմը նստած ես, բան, փողը կա, բան, հոսանքը, բան, սաղ տված է, բան, ինչ որ հանգիստ դա վիճակը հարաբերության նորմալ, այդ ժամանակ բան չես սովորում առանձնապես։ Իսկ երբ որ դու սխալների մեջ ես, փորձությունների մեջ ես, կրիզիսների մեջ ես, այդ ժամանակ ավելի շատ ես սովորում։ Նենց որ մենք պետք է սովորենք ուսուցողական փորձի վերածել սխալները։ Մեր կրթական համակարգը պետք է մեզ օգնի, որ մենք այդ սխալներից սովորենք ու զարգանանք, ու մենք չվախենանք սխալվելուց։ Օրինակ սիլիկոնային հովիտի մասին լսած կլինեք եւ Ամերիկայի, ասենք IT-ի եւ ընդհանրապես high-tech-ի հիմնական բաներից մեկը, այնտեղ ասենք մարդկանց, որ ասենք բանկրոտ են գնում ու դրանից հետո էլի բիզնեսը վերահիմնադրում են, համարում են, որ շատ սուպեր դեմք են։ Եթե երկրորդ անգամ բանկրոտ գնում, էլի է վերահիմնադրում, ուրեմն ավելի սուպեր դեմք է։ Ամերիկացիք որ գցում է իրենց սկանցամեակցում են, այսինքն իրանք էլ եթե այդ սխալվել բանկրոտ գնալը կարան կուլտ դարձան։ Այսինքն եթե 43-րդ անգամ ես վայթել բիզնեսը, ուրեմն вообще կրուտ է դրանք է, այսինքն ոչ մի ծայրահեղություն բանի նման չի։ Բայց որ պետք չի վախենալ սխալվելուց, որ սխալից պետքա սովորել, սխալվելու պետքա գնալ դաժե, այսինքն այդտեղ իմանալ, որ դու շանս ունես սխալվելու, գնալ ու սխալվել ու այդ սխալի համար վճարել։
հասկանալ, որ այո ես սխալվել եմ, ես մեղա գալ ու ասել, որ այո ես էլ չեմ կրկնել սխալը, ես բաներ սովորեցի ու ասել առաջ այդ շատ կարևոր է։ Իսկ մեր կրթական համակարգը ցավոք մեզ ստիպում է մտածել, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հանգարց սխալվենք։ Մյուսը այս սլայդը խոստացել է ձեզ, դա մոտիվացիան է։ Մոտիվացիա հայերեն շարժառիթ են ասում, թարգմանությունից մեկը է դա, այսինքն այդ ինչն է, որ ձեզ ստիպում է շարժվել, հա, առիթ է տալիս շարժվելու որևէ ուղղությամբ։ Ինչի է մոտիվացիան մարդկանց ընկնում կրթական գործընթացներին մասնակցելու։ Օրինակ համար շատ հաճախ ինձ տարբեր մարդիկ ասում են, որ այս ոչ ֆորմալ կրթությունը, տրեյնինգները արդեն իրանց սպառել են, հա, այսինքն մարդիկ արդեն հետաքրքրություն կորցրել են, չեն ուզում մասնակցեն։ Բայց արի ու տես, ասենք լիքը մարդիկ, որ մեր դասընթացներին մասնակցում են, հետո ասում են էլի ենք ուզում։ Այսինքն կարող է այդ այննայինցը, որ ոչ թե ինստիտուտն է սպառվել, այդ մարդիկ ովքեր կազմակերպում, լավ չեն կազմակերպում։ Այդ էլ հարցեր է, որ պետք է մենք մեզ տանք, հա, ու մենք պետք է հասկանանք, թե ինչի է մարդիկ, օրինակ երեխեք, օրինակ, ինչի են ավելի շատ մոտիվացած են կոմպյուտերային խաղեր, հեռախոսով խաղեր խաղան, քան թե կրթական համակարգին պրոցեսներին մասնակցել։ Ոնց է դա տեղի ունենում, որտեղ այնտեղ այդ խաղերը մշակողները բանի վեր միլիարդավոր դոլարներ են ինվեստիցիա անում, ամենաժամանակակից հոգեբանական, ֆիզիոլոգիական եւ այլն, տնտեսագիտական, ամենալուրջ գիտելիքը դրված է դրանց մշակման մեջ։ Իսկ ինչա դրված մեր կրթական համակարգի տակ, մեր պետբյուջեի չնչին տոկոսները։ Դրանք էլ մեծ մասը թալանվում են եւ ուտվում են եւ նորմալ չեն օգտագործում, հա։ Այսինքն մի կողմից հզորագույն գումար եւ հզորագույն գիտելիք, այն մյուս կողմից մեր կրթական համակարգի մեծամասնությունը բավականին տխուր է։ Բնական է, այսինքն տարօրինակ չի, որ ասենք մարդիկ ասում են մոտիվացիա չունեն դրան մասնակցելու։ Իսկ ոնց կարող լինի, կարող է լինեն կրթական գործընթացներ, որոնք որ հաճելի է դրանց մասնակցել։ Դրա մասին մի քիչ խոսենք, մի քիչ ավելի ուշ։ Մի բան էլ կուզենայի դրա մասին էլ մի երկու բառ խոսենք։ Ժամանակային ոնց ենք մենք вообще կարող է սա շատ եմ լեզուս տալիս։ Հա, տեսեք, էլի, այսինքն ասում եմ, ես շատ ուրախ կլինեմ, որ հարցեր տակ ասեք հերիքա։ Պրեզենտացիա դու էլ հետո ես հարցեր ունեմ, այդ հարցերով այս զբաղվենք, հա։ Բայց քանի էլ ձեն չեք հանում, ես էլ ձեն հանում եմ, հա։ Բանկա, ունակությունները, բազային ունակություններ են պետք, որպեսզի մենք որևէ կրթական process-ով կարողանանք առաջնորդվել, այսինքն եթե մենք այդ բազային ունակություն չունենք, ոչ մի տեսակի կրթություն, ուզում եմ ֆորմալ լինի, ուզում եմ ոչ ֆորմալ լինի, ուզում եմ ինֆորմալ լինի, ոչ մի տեսակի կրթություն սովորել, զարգացում հնարավոր չի։ Ու այդ բազային բան են, որոնք որ ցավոք, ես էլի ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ մարդկանց դա վիրավորի, բայց ասենք մեծ մասի մոտ տխկուրագույն վիճակում են։ Պարզ կենտրոնացման ունակություն։ Որ մարդը ի վիճակի լինի, ասենք մի ժամ կենտրոնանա մի հատ թեմայի վրա, չշեղվի, ասենք 57 հատ ուրիշ թեմանայի վրա։ Որ մարդիկ կարողանան իրենց մոտիվացիան զարգացնեն, մոտիվացիան կիրառեն, աճացնեն, աշխատեն իրանց ուրիշների մոտիվացիայի հետ։ Ջանասիրությունը, պարզ բաներ է, ասենք դու կարաս ջանք գործադրես մի բան անելու, լիքը բաներ կար հեշտ տարվում են, բայց բաներ կա հեշտ չեն արվում, պետք է ջանք գործադրես, հա։ Խոսքը արտահայտվել է, այսինքն մարդ կարող է լիքը բաներ իր մեջ շատ խորը գիտելիքներ, շատ բան, բայց չկարողանա կոմունիկացիայի բազային ունակություններ ունենա, այս եթե չունես այդ ունակությունները, դու մեջդ ինչ էլ գիգանտ process-ը լինի, տենց ասում եմ, պատրենք սիրտը այստեղ ու տեսնենք մեջը ինչեր կան, ասում եմ, ոնց հրդեհ կա, ոչ մացյան, ինչ-որ sense բանաստեղծություն կա, չէ՞ կարծեմ։ Այսինքն հա կա այդ, բայց ինք չի կարող շփվի, այսինքն չի կարող դա արտահայտի լճակն է այդ։ Այո։ Որ չի կարող արտահայտվի, այդ լճակում էլ մնում է պրինցիպը, լճակից դուրս չի գալիս այդ ամեն ինչը։ Համբերությունը, պարզ բան ժողովուրդ, համբերություն։ Այս բանի ով է լսել, այս marshmallow experiment են ասում, հա, այդ marshmallow չգիտեմ հայերեն ոնց է։ Այս այդ լսել եմ։ Այդ marshmallow events հայերեն են marshmallow ասում, որ երեխաներին թողնում են փակ սենյակում մի կտոր marshmallow-ի հետ, քաղցր բանի հետ։ Կոնֆետ է, էլի, որ չգիտի marshmallow-ը չի, ինչ կոնֆետ է։ Բաներ են։ Ու դուրս են գալիս սենյակից ու տեսախցիկով հետևում են երեխաների վարքագծին։ Չէ, երեխային ասում են, որ այս marshmallow-ն եթե դու ասենք 20 րոպե չուտես, քեզ հետո կտանք մի հատ էլ marshmallow, դու երկու հատ կունենաս։ Հետո դուրս են գալիս։ Ու տեսախցիկով սկսում են հետևել իր վարքագծին։
Այնտեղ կան, որ միանգամից վերցնում մտնում են չեն համբերում, կա որ միջևեր դիմանում են, կա որ ուզում են վերցնեն, մեկ էլ հետ են գնում, էլ չեն վերցնում։ Դες տարբեր վարկագծեր են էլի դրսևորում ընթացքում։ Ու ինչ է սրա իմաստը, այսինքն երեխուն պարզ ասում ես, ասենք նայ, եթե դու 20 րոպե դիմանաս, դու կունենաս 2 հատ մաշմելո, բայց դու դիմանաս։ Ու մեծ մասը չեն դիման, մեծ մասը ուտում են ու հետո ասում են դե շատ է ուզում կամ ինչ մի ձևի բացատրում են, թե ինչի իրանք բան չայեցին։ Ինք հասկանում են, որ ասենք 2 հատ կունենան, մի քիչ էլ համբերեն կունենան, բայց մեծ մասը չեն համբերում։ Ու հետո ուսումնասիրել են, իդեպ երկարաժամկետ հետազոտություն ա եղել ու պարզել են, ովքեր որ կարողացել են դիմանային, չդիմանային, չուտեին այդ մաշմելոն միջև վերջ, այդ դրանք հետագայում կյանքում աշխատանքի մեջ շատ ավելի մեծ հաջողություն են կարողացել հասնել։ Այսինքն նրանք ովքեր որ կարողանում են մի քիչ իրենց սահմանափակեն, մի քիչ կարողանում են սահմանափակել իրենց ցանկությունը, կառավարել իրենց այդ ուզիչը, այդ մարդիկ կյանքում կարողանում են ավելի լուրջ հաջողությունների հասնել, բիզնեսում ավելի լուրջ հաջողությունների հասնել։ Այսինքն սա ևս շատ կարևոր կոմպետենցիա է, որ մենք ու այդպեսի էլի կոմպետենցիա է, բայց այդ բազային են, հասկանում եք, մարդը դա չի հիշում, այսինքն օրինակ ես դասընթաց արեցինք, ու ասենք մի ժամ հետո ձեզանից մեկը ասենք вообще ոչ մի բան չի հիշի, թե ինչի մասին է խոսում։ Այսինքն իմաստը ո՞րն է, այդ մարդը պարզը ոչ մի կրթական process չի կարող մասնակցի, բայց ցավոք հիշողության մասը էլի շատ լուրջ թուլանում է մեր հիշողությունը, թե ասենք մենք ինչի մասին ենք, գոնե ասենք օրինակ նախորդ սլայդին ինչի մասին ենք խոսում։ Դաժե հիմա դուք ձեզ որ հարցնեք, կարող մեկ էլ հայտնաբերեք, որ հիմա չեք հիշում, թե ինչ ենք խոսում նախորդ սլայդի մեջ։ Դες բան է կարող լինի։ Կա մարդ օրինակ համար որ չի հիշում։ Ենթադրում եմ կա։ Չի կարա չլինի պրոստը։ Դальше Երկու բան կա, որոնք որ պետքա լինեն այդ կրթական process-ում, պետքա լինի սովորացնողը ու սովորողը։ Ու իրանք որոշակի ձևի պետքա լինեն։ Ու աշակերտները միշտ ընտրության առաջ են կանգնած, այսինքն ես ուզում եմ լավ սովորեմ իսկականից, թե ուզում եմ լավ գնահատական ստանալ։ Դրանք տարբեր բաներ են։ Ես օրինակ լավ սովորել եմ, բուհում սովորել եմ, թե ոնց պետքա գնահատական ստանալ։ Ու այդ գնահատական ստանալը вообще սովորելու հետ շատ քիչ կապ կարող ունենալ, принципе։ Այսինքն կարող է գնահատական ստանալ, բայց բան չսովորել։ Հիմա մենք պետք է հասկանանք, մենք որ աշակերտներից ենք, որոնք որ իսկապես ուզում են ինչ-որ բան սովորել, թե ուզում են լավ գնահատական ստանալ։ Եվ մյուսը, մենք այդ որ ուսուցիչներից ենք, որոնք իսկապես ուզում են սովորել, թե լավ բիզնեսմեն են։ Այսինքն գործի մեջ լավ առաջ են գնում, կարիերան լավ նորմալ առաջ է գնում, բան եւ այլն, դասերը շատացել են, թե ես իսկապես պատրաստ եմ դեռ սիստեմային դեմ գնամ, բայց ասենք այդ երեխեքին ինչ-որ շատ կարևոր բան սովորացնում, կարող է դաժե սիստեման ասի, որ այս ինչ է սանում, բան եւ այլն։ Այսինքն լուրջ հարցեր են այդ կերպը, հա, ինչպիսին պետք է լինի աշակերտը եւ ինչպիսին պետք է լինի ուսուցիչը։ Մենակ սրա մասին առանձին էլի կարելի է առանձին մի հատ հանդիպում անել, լիքը տենց դաժե ունեմ պատրաստի նյութ սրա հետ կապված, բայց բարձա չեն կա։ Հիմա մենք հարցերը բարձրացնում ենք, հետո կլուծենք կամ չենք լուծի, կամ դուք կլուծեք, հա։ Հիմա այդ հետաքրքիր կրթությունը ինքը вообще հնարավոր է, որ կրթությունը հետաքրքիր լինի։ Ու արի ուտես հնարավոր է, այսինքն լիքը տարբեր տեղեր ոչ ֆորմալ կրթության մեջ, ֆորմալ կրթության մեջ տարբեր տեղեր մարդիկ հետաքրքիր բաներ են փորձարկում, որոնք որ կրթությունը դարձնում են հավես, հետաքրքիր։ Մեկը դա ինտերակտիվությունն է, այսինքն այսպես չէ, այսպես պիտի չլինի, էլի, որ ասենք ես բլա խոսում եմ, դուք լսում եք, ինչ լավ է, մալադեց, վերջում ծափ ենք տալիս, ես գոհ շնորհակալ գնում եմ։ Ես պիտի չեմ, մենք շփվենք, իրար հետ պետք է աշխատենք։ Մենք իրար հետ պետք է գեներացնենք ձեր կրթական կոնտենտը։ Ու լիքը մեթոդներ կան, գործիքներ կան, որ այդ ինտերակտիվությունը ապահովում է։ Այդ մի բան է։ Մյուսը այսպես կոչված գեյմիֆիկացիան է։ Ո՞վ է լսել դրա մասին вообще գեյմիֆիկացիա տերմին ինչ որ մեկ ինչ բան ասում է։ Առիթ ենթադրում եմ, որ խաղերի օգտագործումն է կրթության ոլորտում։ Այո։ Մոտավորապես ամբողջ process-ի խաղի վերածելն է։ Այս որ ասում են խաղերը, հա, այդ ոչ ֆորմալ կրթություն գիտենք, ինչ որ դե խաղեր եք խաղում, բան լուրջ բան չի, հա, այսինքն տենց լուրջ դեմքով, sense չեք լսում, եւ չեք լսում, լեկցիա չեք գրում, այն լուրջ բան չի, հա։ Ամբողջ process, մենք հիմա օրինակ մի հատ մեր պարտներ կազմակերպությունից մեկի հետ հսկայական այդ պրոյեկտ ենք անում, որտեղ որ 12 երիտասարդական խումբ 9 տարբեր Հայաստանի համայնքներից պետք է գնան համայնքների զարգացման պրոյեկտներ պետք անեն, ու ասենք 4 ամիս պատրաստում են դրա, հետո գնում են եւ համայնքային պրոյեկտներ անում, ամբողջ process-ը մենք վերածել ենք խաղի։ Ամեն բան որ անում են, իրանք ոնց է այս հեռախոսային խաղերի մեջ, այսինքն ինչ որ բան անում են, միսիաներ են իրականացնում, ինչ որ
աճոկներ են հավաքում, դրամներ են ստանում, ինչ որ իրանց պրոյեկտի վերջում գրանտի փողը իրանք վաստակում են ընթացքում, ինչ որ արկղիկներ են ստանում, երբ որ կարևոր բաներ են անում, այդ արկղիկների մեջ ինչ որ բոնուսներ է իրանց համար։ Իրանց ինքնազարգացումը իրանք կարողանում են չափեն ըստ այդ խաղաղտիկացված process-ի։ Այսինքն այն ինչ որ մենք այդ նույն կոմպյուտերային խաղում շատ սիրուն ձևի տեսնում ենք, այդ աճը, զարգացումը բան, մենք դրել ենք այդ հասարակական կազմակերպության պրոյեկտի մեջ, նույն ձևի կրթական process-ի մեջ կարելի է։ Այսինքն օրինակ այսպես կոչված կրթապիտակներ կոչվող տերմինը կա learning badges կամ open badges, հա։ Երբ որ մարդիկ ինչ որ բան սովորում են, եւ դրա համար վիզուալ ինչ որ բան են ստանում, որ դու սա արել ես, դու դա ապացուցում ես, ստուգում են, ասում են այո, եւ դու ստանում ես badge։ Հենց սկաուտները ոնց են նաշիվկաներ ստանում, չէ՞, շորի վրա։ Այդ նույնի պրինցիպով է, այսինքն դու լավ խարույկ վառող ես, հա, դու արել ես խարույկը վառել ես, մարդիկ ճաշ եփել են, մալադես, դու սուպեր խարույկ վառողի badge ես ստանում։ Հետո ստանում ես լավ լիդերի badge, հետո ստանում ես չորտյուզներ, ասենք լավ պարանից հանգույցներ կապողի badge, սկաուտական համակարգից վերցվեց դա, ու հիմա հազար մի տարբեր սիստեմաներում դա փորձում են էլի օգտագործել։ Էմոցիոնալ ինտելեկտը, էլի մի հատ հսկայական մի հատ թեմա է, այսինքն մենք ոնց պետք է անենք, որ մեր հուզական դաշտը եւս ներգրավվածի այս process-ում, ավելին ասեմ, այսինքն միշտ կա այդ սիրտ, ձեռք, ուղեղ, եռանկյուն, հա։ Այսինքն մենք ոնց պետք է ինչեր կա որ պետք է հասկանանք, իմանանք, process, ինչ պետք է զգանք, ինչ մոտեցում պետք է ունենանք եւ ինչ պետք է պրակտիկ կարողանանք անել։ Այդ երեք իրար հետ համադրելով է, որ դառնում է մարդուն կոմպետենտ։ Բայց շատ հաճախ կրթական համակարգը մենակ ինտելեկտի վրա է բանում։ Հիմա օրինակ արևմուտքում հսկայական ռեսուրսներ են ծախսում այդ էմոցիոնալ գրագիտության, էմոցիոնալ ինտելեկտի զարգացման ուղղությամբ, ու ես գիտեմ, որ դուք էլ հաստատ ձեր ծրագրերում դրա մասին ունենաք, ավելի հոյակավ որ ունեցել եք, ինքը այնա, որ հաստատ պետք է։ Մյուս օրինակ տարբեր բուհերում արտասահմանում փորձարկվում մի հատ ուրիշ մոդել ծրագրային ուսուցումը այսպես կոչված։ Այսինքն մարդիկ ոչ մի բան այդ տանգենս կոթանգենսի պես, հա, ոչ մի բան չեն սովորում։ Ոչ մի բան չեն սովորում, որովհետև դա պետք է սովորել, որովհետև ձեր հետո պետք է գալու։ Ամեն ինչ ծրագրային, այսինքն եկան հենց առաջին օրը եկան, իրանք ծրագրային թիմն են սարքում, ու իրանք ասենք թե բիոլոգիային ենթադրենք ուսումնասիրում, բիոֆակ են ընդունվել, հա։ Այդ ֆակուլտետում իրանք կազմում են խումբ, որ պետք է մրջունների կյանք ուսումնասիրեն։ Օրինակ առաջին պրոյեկտն է մրջանոցի 9000 Սիրվար ջան, խնդրում անջատեք, հա, ձեր միկրոֆոն։ Մարդիկ պրոյեկտի համար ինչ որ պետք է, մենակ դա են սովորում։ Այսինքն օրինակ եմ, տեսնում են այդ մրջանոցի կողքից որ ծուխա դուրս գալիս։ Այս մրջունները չգիտեմ, ես ինչ գազ է արտադրում։ Այսինքն ասում եմ, մտածում են քիմիա պետք է մի քիչ իմանան, որ իմանան թե այդ գազային նյութը ինչ նյութ է ու ոնց է դա արտադրում, ինչ ռեակցիաներ են, որ արտադրում են։ Հետո ասենք մրջունը դե մի հատ բանի հետ են հագնում, ասենք չորցույցն այդ որդի հետ են մորթում իրար, ասենք նայում են այդ որդի մեջ էսի ինչ կա, մտածում են, ասենք երբ պետքա ֆիզիոլոգիան ուսումնասիրել, տեսնենք թե ասենք ոնց է այդ որդի վրայի փշերը աշխատում բան։ Հետո ֆիզիկան են ուսումնասիրում, թե ոնց են այդ մրջանոցը ոնց են կառուցել, այսինքն ինչ բան, այսինքն այն ինչ որ դրա հետ կապված կա, ու այն ինչ որ իրանց պետք է դա հասկանան, դրանք են սովորում։ Ու դրա միջոցով իրանք տարբեր պրոյեկտների միջոցով անցնելով, ճիշտ պլանավորած պրոյեկտների շարքով անցնելով, ճիշտ ձևի մենտորների, դասախոսների իրանց տված գիտելիքով, իրանք հավաքում են այն, ինչ որ իրանց պետք է սովորելու։ Դա եւս ասենք մոտեցում է, որ բավականին կարելի հետաքրքիր։ Մյուսը, որ հələ որ Հայաստանում ցավոք շատ քիչ է օգտագործում, բայց դա trend-ն է, դա վիրտուալ եւ լրացված իրականության տարբեր տեխնոլոգիաների օգտագործումն է։ Այսինքն ոնց կարող ենք այդ VR, AR տեխնոլոգիաները օգտագործել կրթական process-ների կազմակերպման համար, հա, այսինքն օրինակ ասենք դնում ես այդ VR ակնոցները ու հայտնում ես օվկիանոսի հատակում ուսումնասիրում ես այնտեղ թե ասենք այդ կենթայիները ոնց են ապրում, ոնց են շնչում, ես իմիջ ճնշում, ոնց է վրեքները ազդում, վրեքները կասկածներ, ինչ որ բաներ բացվի, բանի վեն, այսինքն հսկայական մի հատ նոր գործիքան է բացվել, որը որ հələ որ իհարկե դեռ շատ հասանելի չի, բայց պետք է մտածենք, հասկանաք, եթե դուք իմանաք դրա մասին, մի բան կանեք, կարող է լինի։ Ոչ չիմանաք որ տես բան կա, չեք էլ անի ու չի էլ լինի։ Այստեղ մի հավելում անեմ, մենք մեր երիտասարդների մեջ ունենք Թալինից երիտասարդներ, Թեյքար անունով ստարտափ են սկսել, հա, Վիգենի գլխավորությամբ, որոնք են ովքեր են AR/VR-ով են զբաղվում ու կրթական ծրագրի մեջ ներդրում ունենալու մեծ ցանկությունն են ու շուտով մի մեծ շատ հետաքրքիր ծրագիր անելու դրա շրջանակներում։ Շատ լավ ծանոթ եմ, վերջի տրեյնինգներից մեկի մասնակիցներից է, ցույց տվեցին իրենց բանը, բայց
Էլի, ժուր, մենք պետքա շատ զգուշ լինենք։ Հենց որ մենք ունենում ենք տեսնում ենք լավ օրինակ, շատ լավ երեխեք են, հետաքրքիր պրոյեկտ են անում, մենք իրենց փչացնում ենք։ Սասում ենք խոսել, Վիգենը իրենց թեյքարը, բան եւ այլն, այս ինչ գժոտ դեմք են, բան եւ այլն, մեկ էլ իրանք ասում են մտածում իսկականից, արդեն իրանք դարել են սուպեր դեմքեր։ Իրանք սուպեր են, իրանք շատ լավն են։ Բայց մենք պետքա օգնենք իրանց, որ իրանք համ հասկանան ինչքան պայծառ են, ինչքան լավ բան են իրանց արածը, ու օգնենք, որ դա իրականություն դառնա։ Բայց մյուս կողմից պետքա օգնենք այդ մարդկանց, որ իրանք իրանց չկորցնեն, որտեվ լիքը տենց կա, տեսել եք եւ ուշադրություն դարձել եք, ասենք օրինակ լիքը երեխեք կան, որ լավ երգիչներ են, ասենք ձայն ունեն, բայց մեկ էլ ասենք գնաց կորավ խոսքի, ասենք կամ ասենք մեկ ինչ մաթեմատիկական լուր գետեք, մեկը գնաց կորավ, հենց որ իրանց հայտնաբերում են, հենց որ իրանց դնում են, ասենք ինչ որ ասում են ասել թե իրանց ինչ կրուտոյ դեմք են, իրանց գրանտներն են առաջում, միանք բան են անում, մեկ էլ մուտացիա են ենթարկում, դառնում են ինչ-որ ուրիշ մի բան։ Բայց ինչն է շատ ուրախացնում, մի բան sense հավելեմ, քանի որ երիտասարդները շատ ենք աշխատում ու նաև ունենք մարզեցի շատ մեծ քանակի երեխեք, օրինակ մարզերի երեխաները մարզերում մեր նախագծում շատ երեխեք կան, որոնք արդեն ստարտափեր ունեն, օնլայն հարթակներում տարբեր ծրագրեր եւ այլն։ Ինչն է հետաքրքիր, որ իրենք աշխատում են իրանց վրա ու ինչքան հաջողության են հասնում, այնքան ավելի համեստ են սկսում դառնալ, բայց գիտակցում են նաև իրենց վրա աշխատելու կարևորությունը ու բարձրաձայնում են դրա մասին։ Այդ լավագույն դեպքն է, այդ երբ լատարեն շահել է իրենց, բայց մնացած բարակայում մենք որպես ուսուցանողներ պետք է իրենց պուպուշ անենք, ասենք կրուտոյ դեմք եք, դե ասենք Վիգենը սուպեր թեյքար շիկա բանի բալան, բայց պետք է ասենք Վիգեն, եթե դու ինձ լսում ես Վիգեն Հանգած քեզ չկորցնես, հանգած քեզ չկորցնես։ Լսում եմ։ Այդ լավ է։ Ինչն է լավ, որ չեն կորցնում։ Այս պահին մոտ 10-ից ավելի նախագծեր են բարում տարբեր երեխեք մի շրջանակներում ու մեկը մեկից ուժեղ դեմքեր են ու կոնկրետ աշխատում են։ Եթե կարանան այդ անեն, լիքը առաջ կգնան։ Չկարանան կամ միանան են հսկայական բանակին են մարդկանց, ովքեր լավ ստարտ են այլ ու հետո Ты-кто такой, давай, до свидания. That's what Nike John. Շատ լավ։ Ողջույնն է թեյքարից, ճիշտ է Վիգենը տեսի, բայց ես եմ այստեղ։ Ամեն տեղ ձեզ PR են անում, ամեն տեղ ուր գնում եմ թեյքարի մասին խոսում եմ։ Լավ, поехали дальше։ Եկեք մի քիչ այդ գեյմիֆիկացիան արդեն ասացինք, հա, մի բան պրոստը հիշացնեմ ձեզ։ Ուզում եմ հələ հարցերին անդրադառնանք, էլի դրա համար ուզում եմ մի քիչ արագ անցնեմ, որտեղ շատ խոսացի արդեն, հա։ Մենակ ուսուցման գեյմիֆիկացիայի մասին չի խոսքը։ Ձեր անձնային աճի գեյմիֆիկացիան, այսինքն ես աճում եմ, ես ինչ-որ բան եմ սովորում, ոնց կարա դա եւս գեյմիֆիկացնել ու տենալ, վիզուալ դարձնել, թե ոնց եմ զարգանում, ոնց եմ աշխատանքային գործընթացների գեյմիֆիկացիա, օրինակ ժողովուրդը հիմա բան IT կամպանիայում են, իրանք շատ լավ գիտեն, ասենք, նույն ասենք այդ բանը։ Տարբեր, ասենք, նոր Scrum եւ այլն ինչ-որ տեխնոլոգիա, որ բան կա, master կա, որ վարում է այդ ինչ-որ գեյմիֆիկացված բաներ կան, task-եր կան, epic-ներ կան, ես ինչեր կան, նույն գեյմիֆիկացիան է աշխատանքային process-ի մեջ։ Այսինքն գործի մեջ դաժե դա եւս կարելի է գեյմիֆիկացնել։ Ազատ ժամանցը, այսինքն հազարումի հետաքրքիր ազատ ժամանցային բաներ կա, որ եւս կարելի է գեյմիֆիկացնել։ Սոցիալիզացիան մարդկանց, որ մենք շփվում ենք, իր այդ ինչ-որ բաներ են կան, բայց դա եւս կարելի է գեյմիֆիկացնել։ Ու այդ գեյմիֆիկացիան շատ ավելի լայն է, քան թե մենակ ասենք կրթական process-ների գեյմիֆիկացիա։ Մյուսը դա առցանց ուսուցման մեծ հնարավորությունն է։ Հիմա ասենց սաղ մարդիկ ասենց տարել են իրենց առցանցի վրա։ Միայն առցանցը դա փրկություն է, կարելի է միայն առցանցը սուպեր բան է, սուպեր, հոյակապ է։ Առցանցով լիքը խնդիրներ կարելի է լուծել, որ չէր կարելի լուծել որևէ արկա դասընթացի ժամանակ, բայց առցանցը իր առավելություններ ունի, արկան իր առավելությունները, այս իր թերությունները ունեն, իր թերությունները, այսինքն այդ երկուսը շատ սիրուն են իրար հետ համադրվելու պարագայում, այսպես կոչված blended learning, հա, այսինքն խառնված ուսուցում, հա, երբ որ դու ունես արկան եւ առցանցը, որոնք որ իրար սիրուն ձևի լրացում են, առցանցի ժամանակ կարող է ինչ որ կարելի անել առցանց, էլեկտրոնայինի ժամանակ, ձայնագրվածի ժամանակ մենակ ինչ որն է, իսկ դեմարդեմը անում են, որ մարդիկ իրար պետք է շփվեն, խմբով աշխատեն, դինամիկան, այսինքն նորմալ կարողանանք այդ իրեքը համադրված շատ սուպեր բան կարա դառնա, բայց եթե հանգարց սկսենք ասել, որ էսա լուծումը, մենք էլի նույն խնդրի մեջ ենք հայտնվելու։ Մյուս բանը, որ դուք պետք է իմանաք, դա որ այսօրվա օրով, եթե դուք մի քիչ գոնե լեզվական ունակություններ ունեք, իսկ այդ լեզվական ունակությունը մոտիկ, չէ, ես լեզուներ չգիտեմ, քաշվա։ Արա հեշտ բան է այդ լեզու իմանալ, շատ հեշտ։
Այսինքն այնքան հեշտ է, չեք պատկերացնում։ Այսինքն եթե հանգարց դուք մտածեք, թե ինչքան հեշտ է, միանգամից կկարողանաք այդ անեք եւ ձեր կյանքը լիքը կհեշտանա։ Ինչի համար ես ասում, հիմա ամենալուրջ համալսարանները, ասենք Ստենֆորդի համալսարան, Օքսֆորդ, Քեմբրիջ, բան եւ այլն, իրանց հսկայական քանակի ծրագրեր, հսկայական լցած են առցանց ազատ օգտագործման համար։ Եթե դուք իսկականից ասենք ուզում եք որակյալ կրթություն, ոչ թե ասենք ուզում եք գնաք ուսավացան եք Քեմբրիջում, Օքսֆորդում, դա էլ լավ բան է, ես էլ կուզենայի գնացել եմ, այլ եմ վախտել։ Այլ ռեալ ուզում եք ասենք այդ դասընթացները, այդ դասընթացները կան, բայց գնացեք արեք, ինչ չեք անում, հա։ Եթե անում եք ավելի լավ։ Եթե չեք անում, մտածեք ինչ չեք անում։ Ոչ ֆորմալ կրթության մասին խոսեցինք, ես չնայած ասացի, որ իր թշնամին է, բայց ես պետք է ասեմ ռեալ, որ ասենք ինքս ոչ ֆորմալ կրթության product եմ, հա։ Այսինքն մարդը տենց ուսումնասիրել է, որ 80%-ի սովորացի կենսափորձի միջոցով է մեկ, այսինքն կրթական process-ները շատ ցածր տոկոս են, այսինքն։ Բայց մեկ այն 20%-ը դրա մի մասի մոտ ոչ ֆորմալն է եղել ու դրա արդյունքում ես 1990 թվականին ու ես հիմա որ ձեր հետ խոսում եմ, որ դրանք սարեր ձորեր։ Ես հիմա որ տենայք, որ չճանաչեին Արեգին, որ 90 թվականին դպրոցը ավարտում էր, ընդունում էր համալսարան, հա։ Դա ուրիշ մարդ էր։ Ես вообще խոսալ չէի կարող։ Ես մարդկանց աղջկա հետ հանգարց որ աշկես որ հանդիպում էին, այս լիտրից գույնի էի դառնում ու փախրում էին։ Ի վիճակի չէի ես կանացի սեռի ներկայացություն հետ խոսալու ունակություն չունեի որպես այդպեսին։ Տղեկի հետ էլ նշի որ լավ կարող եմ շփվել, պրինցիպը դե մի բան չէ, բայց էլի вообще խայտարակ վիճակ է։ Այսօրվա օրով ես կարամ ասեմ, որ այս ոչ ֆորմալ կրթության ինստիտուտը ինձ այտվել է այդ մտածողության կուլտուրային, գիտակցվածության աստիճանն է տվել։ Այսօր արդյունքում ես 32 երկրներ, այն օրը հաշվել եմ, մինչև հիմա չէի հաշվել, 32 երկիր ճամփորդելու հնարավորություն եմ ստացել, ուտես մի անգամ չէ, էլի ամեն մեկը ասենք կարող 2 անգամ, 3 անգամ, այսինքն հսկայական քանակի ճամփորդություններ, մեծ հնարավորություններ կա ոչ ֆորմալ կրթության մեջ։ Կապերը Հայաստանի բոլոր մարզերում եւ բոլոր ոլորտներում, այսինքն այստեղ չկա, որտեղ որ ես ասենք կապեր չունենամ, պրինցիպը։ Ֆինանսական միջոցներ, այսինքն ինձ հիմա այս դասընթացը չեմ վճարում, բայց вообще ասենք լիքը դասընթացները վճարում են ու վատ չեմ վճարում, այսինքն կարող եմ մինչև տես մի 600 եվրո օրեկան, ասենք ինձ վճարեն, ասենք դասընթացներ վայելելու համար, հա։ Ու ես չեմ նեղվում դրանից, բայց չեմ նեղվում նաև երբ որ ասենք կօրինակ 25000 դրամ վճարում, այսինքն տենց է կարալի։ 25-ից ցածր արդեն մի քիչ կարող նեղվեմ, կասեմ այդ դեպքում արի ձրիանը։ Բայց մեկ է, այսինքն որոշակի ֆինանսական նաև միջոցներ լա բերում, հա, որպես այդպես։ Աշխատանքային փորձը, հսկայական աշխատանքային փորձ, հազարումի տարբեր տիպի մարդկանց հետ աշխատելու։ Համակարգից անկախությունը։ Հիմա ես հպարտանում եմ դրանով, ես իսկապես եմ հիմա ինձ որ բռնեն շփրտեմ այդ Աֆրիկայի գյուղ, հեռախոս բան ձեռք սառն, ասեմ ոչ մի ձևի դու ոչ մեկի հետ չես կապվել։ Ես մի ամսվա մեջ հանգիստ կկանեմ իմ նորմալ վիճակը դա ստեղծեմ։ Ու այդ անկախության զգացումը ինքը շատ ֆունդամենտալ կարևոր է, հենց որ ու լայն մտահորիզոն, հա, այսինքն որ միլիոն բանի մասին մակրանք խոսանք ու ես մի բան գոնե դրանից կիմանամ, հա։ Այդ քիչ բան չի, որտեղ դու կարողանում ես, ասենք, կոմպլեքս հարցերին լուծում տաս, հասկանաս թե ինչ են աշխատում։ Եվ փորձարարական ուսուցումը դրա մասին դա կար սլայդի մեջ, բայց դրա մասին չխոսեցի, տենց էլի ուսումնասիրություն են իրականացրել, որ երբ որ մարդիկ պրոստը ասենք ինչ որ բան ասենք անում են, ասենք ինչ որ բան են սովորում, պրոստը ասում են, իրանց ինչ որ բանի մասին պատմում են, ասենք մեկ արեգը պատմել է։ Այսինքն եթե նայում են ասենք մի 3 շաբաթ հետո 70%-ը հիշում են, 3 ամիս հետո 10% են հիշում։ Եթե ասել են ու ցույց են տվել, պրինցիպը մի հատ էլ տես կողքից ցույց են տվել, թե ասենք դա ոնց է տեղի ունենում։ 72% առաջին դեպքում ու 3 ամիս հետո 32%, նայեք մի քիչ ավելի շատ են արդեն հիշում։ Եվ հետո, երբ որ ասել են, ցույց են տվել, մի հատ էլ իրանք փորձել են դա անել, իրանք են փորձել, 85%-ը լինում է 3 շաբաթ հետո եւ 65%-ը լինում է 3 ամիս հետո։ Դա արդեն հսկայական դելտան է։ Նայեք առաջինի դեպքում երբ որ կարճաժամկետ վիճակների մասին, ընդհանրապես 15% էսյան այնյանը, հա, բայց երբ որ երկարաժամկետ պերսպեկտիվայի մեջ առնում, արդեն 55% տարբերություն է տալիս։ 55%-ը դա հանակ մասխարարություն չի, դա արդեն մեծ տոկոս է պրինցիպը։ Դրա համար շատ կարևոր է մենք փորձառական լինի մեր կրթությունը։ Այսինքն ինչ որ բան ոչ թե պրոստը մեզ պատմեն դրա բլա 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 դրա մասին, այլ մի հատ էլ ցույց տան ու մի հատ էլ ասենք ինչ որ բան կանենք։ Եվ վերջին սլայդի կսա, արդեն դրանից դուք ասենք հարցերին, խորհուրդս ձեզ, որ դուք վերցնեք ռուլը ձեր կրթական համակարգերի ձեր ձեռը։ Ես հույս չունեմ ոչ ֆորմալ կրթական համակարգի, ոչ էլ ոչ ֆորմալ կրթական համակարգի, ոչ Արեգի վրա, ոչ էլ Վալոդի վրա, ոչ մեկի վրա հույս չկա։ Հույսը այն է, որ մեծ հնարավորությունների դաշտ կա ու դուք կարաք
արդեն է դրանից ընտրեք, հավաքեք ձեր կրթական puzzle-ը։ Դուք վերցնեք ձեր ձեռը, ձեր կրթական process-ի եւ ելնեք այսպես կոչված կրթուսուցանող, հա։ Այսինքն ելնեք համ ձեր ուսուցանողը, համ կրթվողը ու այդ երկուսը իրար հետ կարողանաք անեք։ Մի բան պարզապես ասեմ, որ համոզված եղեք, որ եթե դուք դա ուզենաք իսկապես անել, լիքը մարդիկ կլինի, մեկը հենց ես, հա, որ պատրաստ են ձեզ ամենայն կերպ օգնել այդ ոլորտում։ Լիքը տարբեր ոլորտների մասնագետներ կուզենան ձեզ օգնեն, որ դուք դա իսկապես կարողանաք անեք։ Ու այդ օգնությունները շատ անսպասելի տեղից ու շատ անսպասելի մեծ քանակներով դուք կստանաք։